Այսինքն այնուհանդերձ կներեք, դուք արձանագրենք, որ դուք ինչ-որ անօրինական բան արել եք եւ ուրիշ գործով վերականգնել եք։ Անօրինական բան չենք արել, վերականգնել եք, դա գիտեք ինչի համար ենք վերականգնել։ Ինչի՞, ասեք, մենք էլ իմանանք։ Կասեմ, մի գեղեցիկ օր սա կասեմ։ Այսօր է գեղեցիկ օրն է, ասեք։ Չէ, այսօր օրը չի։ Տեսեք, բան Ղազարյան, մարդիկ օրը, բան Ղազարյան։ Գիտե՞ք, բայց այսօր այդ օրը չի, մի օր դուք պիտի օգնեք, չէ՞ ինձ։ Բան Ղազարյան, հիմա ասեմ, որ ամեն ինչի իր ժամանակին կա։ Էդի բանկի փողն է, բացեցի մի անգամ։ Որտեղից այդ բանկում մենք են ենք ուզում բանկ։ Ասացի ինքերները փողը, բա ուզում եք ունեցեք։ Ասեք մի քիչ մեզ տան, բայց որտեղից է դեպիս ինքերներ։ Ասեք, որտեղից է դեպիս ինքերներ։ Պատրոն Դավոն է ձեր ինքերը, որ այդ տոպրակը։ Պատրոն Դավոյին չկապեք, ցավ Դավիթ Գալստյանին չկապեք փողերի հետ, Դավիթ Գալստյանը փողը ընդհանրապես կապ չունի։ Տանում եմ փողերը։ Տանում եմ մարդ 10-ը Բայց քանի անգամ կարելի ասել։ Իմ ընկերները, իմ ընկերները տված գումար, այո։ Մենակ մեկ ընկեր է տվել։ Չէ, միք ահագին։ Տվեք էլի անուններ, ովքեր են։ Դատարանում գտակ, առաջինը ուզում եք դուք իմանաք։ Ղազարյան, Երևան։ Իրաց ներկայացրել եք փոխարոցությունները, կներկայացրեք դուք սա իմանաք։ Ղազարյան, դուք Երևանի ամեն ինչ ժամանակին իմանաք։ Բնակարան ունեք Տերյանն։ Ինչպես է կարող Տերյանի նորմալ բնակարանը։ Պետք է գերե, տիկնոզորի պետք։ Բա որ դատարանը մի միլիարդ գրավեր կիրառում մի օրում բերել մուծել են։ Էդ ով էր մուծել։ Ձեր գումարներից չեն եղել դա։ Ով էր բերել գրավը մուծել։ Ով էր մուծել։ Ո՞վ ասեք։ Բերել են մուծել են մարդը որ Մոսկվայից ցուղարկել է, չէ։ Ո՞վ էր այդ մարդը։ Ո՞տքի ասել։ Իրանց հարցրեք։ Պարոն Ղազարյան, տեսեք։ Ես նստած եմ, չէ՞ եղել անունը ինչա։ Տերյան, ոչ, Տերյանի տոնը վերցրել ենք զարգացման բանկից։ Գումար տարել ենք, վճարել ենք, մուծել ենք, թղթեր էլ կա։ Որտեղից ձեզ այդքան գումար։ Ասում զարգացման բանկից վերտունը գրավենք դրանով, ասում բանկից փողվեցել։ Դրա մեջ ձեր աշխատավարձը հարկերը ներառել։ Դրա հաշվին մի կերպ հիմա հեռախոս են տալիս, պարոն Ղազարյան, ձեզ ո՞նց։ Ձեզ են բացատրեցի, ես 20 անգամ պիտի բացատրեմ։ Չէ, դուք կոնկրետ ասեք, Տերյանի տունը ինչ։ Այդ կոնկրետ ասեք ինչա, դատախազ ես, դիտատավոր ես, բանը ասում ռեկետ ես, կոնկրետ ասեք։ Դու ինչ իրավ ունես ես կոնկրետ ասել, կա ուղղակի։ Դա դու ես ասել կոնկրետ ասեմ քեզի։ Այսինքն սովորական Տիկնազորի պետը սովորական չի, կարող է նախագահի, լավ, Տիկնազորի պետը վարորդը կարող է այդքան միլիոններ կիրացնել, եթե նա ունի շրջապատ, ամեն ինչ կարող է։ Այդ շրջապատը ո՞նց է ստեղծում, կարող է ստեղծումը պատերազմի ժամանակվանից սկսած մարդիկ Մոսկվայում լուրջ մարդիկ շնորհիվ եք այդքան միլիոններ։ Միանշանակ, այո, բա ո՞ն շնորհիվ դարձել։ Ո՞ն շնորհություն, 8 միլիարդի մասին խոսք չկա, դա դատախազություն ասում է, իրանցից կճշտեք։ Ձեր գույքերը, այդ արժողությամբ գույքեր ունեք, քանի գույք ունեք, լավ։ Դուք 17 գույք եք Երևանի կենտրոնում։ 17 գույքը գիտեք, 93 թվից ինչ որ վաճառվել, ծախվել է, սա դատախազության նման է քաշվում։
Դեդուք ասեք, հակադարձեք, որ մենք քանի տարեկան ենք։ Դրամը ձեզ որտեղ։ Քանի տարեկան, քանի անգամ մեքենա առել, վաճառել կամ ավտոտնակ կամ տուն։ Այդ 17 30 տարվա ընթացքում 17 գյուղա արկուվա ճարկը սախաշում, հա։ Տեսնում ձեզ շնորհակալություն։ Ձեր բնակարանները պատրաստվում եք տալ պետությանը։ Ինչի՞ դու ժղանացած։ Չէ, ուղղակի ճիշտ հասկացեք, մենք ոչ մի հանրությանը։ Պետությանը ինչ որ տվել ենք, դա արդեն շատ-շատ է։ Մեզ տալու բան չունենք։ Բա գումար չեք մոծել։ Առավության պետը թիկնազուի պետը ո՞նք կարելի է քանի գույք ունեք ըստ դատախազության մի քանի գույքեր որոնք դատախազությունը սա գրել է հասկացա քանի օրինական գույք ունեք դուք կողմ եք ես չեմ կարող ասել շատ են չէ կարող ասել չէ քիչ են քիչ են քանի են բայց նոր բացատրեցի ձեզ որ 30 տարում 91-3 թվականից մինչև հիմա ինչ որ արվել է գնվել է վաճառվել է սախաշվել են դարրա 17 գույք դա 17 գույք հա դուք մեքենա չեք կարել վաճառել Չէ, դուք չեք կարի ստանալ։ Դա դատախազությունն է նշում, ոչ։ Դե հիմա դատախազությունը շատ բան է նշում։ Բայց 8 միլիարդի մասին է խոսքը։ Դուք ամեն դեպքում հաշվարկներ ժամանակի ընթացքում կպարզ։ Շատ սխալ հաշվարկներ են անել։ Դուք վստահ եք, որ դուք հաղթելու եք։ Միանշանակ։ Մենք տալու պետության Ղազարյան, գուցե։ Պետությունը տալու բաց չունեմ, չէ։ Պարոն Ղազարյան։ Ապորինի գույք չունե։ Իհարկե ոչ։ Դիտարկում եք, հարստացել եք լրիվ օրինական եք։ Այո։ Ընկերների միջոցով։ Այո։ Իսկ բացառում եք, որ լինելով հանրապետության նախագահի անվտանգության ղեկավարը դուք արտոնություններ եք ունեցել։ Ես ոչ մի արտոնություն չեմ ունեցել։ Ես ինչ որ արել եմ, իմ հաշվին եմ իմ ծառայողների պետության համար արել, տարբեր մարդկանց համար լավություններ գնացել եմ։ Պետությունից 100 դոլար հոգտարած չկա։ Այս մեքենան էլ էք օրինական։ Յանսի բաժնամասերը ձեր կողմ վերել դեր օրինական։ Պարոն Ղազարյան, այս մեքենան էլ էք ծառայության պետ լինելով թիկնազորի պետ լինելով։ Ոչ։ Բա ինչպես եք ձեր կերել։ Նվիրել են։ Ձեզ բոլորը նվիրել։ Ձեզ պարտավոր չէ, իհարկե։ Բա դուք եք ծածկում են նվիրել պարոն Ղազարյան։ Ոչ։ Երբ են նվիրել 19 թվին Ո՞վ է ձերեն ո՞վ է նվիրել Նվիրողը Չեմ ասում Իմանանք էլի լավ ընկերներ ունեք Պարոն Ղազարյան Ես դες լավ ընկերներ ունեմ Բանոր բացատրեցի Եթե մի ընկերը կարողանում է մի օրվա երկու օրվա ընթացքում 1 միլիարդ գրավի գումարը ողարկի մուծի Չի կարա ընկերը ուժ բանան Ընկերների հաշվ էտ ապրել Պարոն Ղազարյան պատերազմից հետո լիքը մարդիկ դուրսն են մնացել Հնարավոր է ձեր ընկերները նաև մի քանի բնակարան էլ իրենց նվիրեն Նվիրել են ինքան բնակարան նվիրել Ղարաբաղում ինքան շինությունների բանակի համար եւ ստեղ մանկապարտեզ դպրոցը ոչ չեք էլ իմանում Պարոն Ղազարյան շատ Պարոն Ղազարյան իշխանություն Ձեր իմացած 1 միլիոն 2 միլիոն 13 միլիոններ օլավություններ են արել Պարոն Ղազարյան իշխանության գործող իշխանության ներկայացուցիչների հետ հանդիպել եք բանակցել եք այսինքն ոչ հնարավոր է հաշտության գաք Ինչ են հնարավոր չէ իհարկե Այսինքն գույքերի հետ կապված հնարավոր է ամեն ինչ հնարավոր ամեն ինչ Դե գործի ընթացքում օրինական է հաշտությունը չեն կգու օրինական են որ իրաց համոզում ենք որ սա օրինական է հաշտություն է չէ՞ 75% դուք տալու եք կաստի հա այդ դեպքում 75% տալու Դե հələ մի հատ այդ գործի ընթացին հասնենք հետո Իսկ ինչի՞ կարարկու որ լիստերը Ես չեմ առարկում, երբ ուզում եք դուք եք ուշանում, փոխանակակ լեվությունան եք նկարեք ժողովրդի մոնան, ուշանում եք, դիստից դատավորը ձեր վաճ ժղանալու է։ Ես մեղավոր եմ։ Ես ակամ կասեք ձեզ էլ կբերեմ, ես չեմ առարկել։ Շնորհակալություն տեսնում ձեզ։ Բայց ամեն դեպքում չասիք ինք ընկերներ են, մենք էլ դիմենք ձեր ընկերների։ Ո՞, սա աշխարհը գիտի, մենակ դուք չգիտեք։ Մի երկուսի անունը տվեք։ Ո՞վ չգիտա։ Սարգսյանը չեք շփվում դուք, որ ձեր գույքերը փրկեք։ Շապ գույքերը փրկես, հեր Սարգսյան ի՞նչ կապ ունի։ Այդպես են ասել։ Ընդդիմադիր դաշտում եմ։ Շատ լավ շփվում եմ, խոսում եմ, ամեն ինչ լանում եմ։ Չեք էլ հերվացել Իրանից։ Պես քի պիտի հերվանա՞մ որ։ Ասում եմ, որ ձեր գույքերը փրկես։ Սուտ են ասում։ Ո՞վ ասում է Իրան հարցրեք, տես բան չկա։ Բացառված բան ընդա։ Սուտ։ Հիմա չասացիք էս մեքենան որ ընկերն է ձեզ։ Չեմ ասելու։ Պարոն Ղազարյան։ Մի երկու լավ ընկեր։ Հակոբյանը չի թողեմ ժղանանում։ 3 միլիարդ դրամը Հակոբյանի թույլտվությամբ, ասեք ինչու է վերականգնվել։ Լավ, քանի անգամ ստեցություն ասացի։
Չէ, ճիշտ է վերականգնել։ Ժամանակ դա կասեմ սա։ Երբ այդ ժամանակ կասեմ, դա չի։ Բայց ես ու փոստունը ծուրացնում չու։ Դե ես ասեմ, հիմա օրինակ, պարտադիր է ժամանակ ասեմ։ Դու կասես։ Դե լավ արդեն բան եք ասում։